Իրավական շաբաթ։ Կարևորագույն գործընթաց անհասկանալի անտարբերություն, ինչպես է իրականացվում սահմանադրական բարեփոխումների իրազեկությունը, որ դատապարտյալներին է նախագահաներում շնորում և ինչի մասին է ՎԿՄ վիճակագրությունը։ Հայաստանի Հանրապետությունում փոխվում է սահմանադրությունը, հասարակության անդամներն այս փոփոխության նկատմամբ անտարբեր են, վստահ են ինչպես փաստաբաններն, այնպես էլ գործընթացի պատասխանատուները։ Ինչպես վերականգնել մարդկանց վստահություն և ինչ մակարդակով է իրականացվում իրազեկվածությունը հանրության շրջանում, մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Ոչ, այնքան որ ինչքան որ։ Ոչ մի սահմանադրություն էլ այս երկրում չի աշխատի։ Ոչ այնքան լրիվ, բայց մոտավորապես գիտեմ։ Տեղյակ եմ, ուղղակի։ Այնքան որ սա քաղաքացիների պատասխաններն են տեղյակի կարծիքով սահմանադրական բարեփոխումների գործընթացից հարցին։ Իրավաբաննետի կատարած հարցման մասնակիցների գերակշիռ մասը տեղյակ չէր գործընթացից, իսկ ով էլ որ իրազեկեր, դրան տալիս էր քաղաքական հնչերան։ Փոխում է երկրի թիվ 1 իրավական փաստաթուղթը։ Ինչու են քաղաքացիներն այսքան անտարբեր, հեյ փաստաբան Մարատ Ատովմյանը վստահ է, իրազեկության աշխատանքը ոչ բավարար է իրականացվում։ Նա ընդհանրապես մեկ օրինակ է բերում։ Օգոստոսի 25-ին, եթե ճիշտ եմ հիշում, ԵՊՀ-ում տեղի ունեցավ Վենետիկի հանձնաժողովի ներկայացուցիչների մասնակցությամբ քննարկում, որին մասնակցում են և քաղաքացիական հասարակության, այսինքն տարբեր հասարակական կազմակերպությունների լրատվամիջոցների, քաղաքական կուսակցությունների ներկայացուցիչներ։ Քննարկումների ընդհանուր բովանդակությունը այն հարցադրումները, որոնք հնչեցին, շատ դեպքերում զուտ քաղաքական հայտարարություններ, զուտ կենցաղային բնույթի ինչ-որ օրինակներ եւ այլը, որոնք ոչ գուցե այդքան կապ ունեին փոփոխությունների նախագծի հետ կապված։ Ցույց են տալիս, որ հենց դա այդ ամենը եղավ հենց այն պատճառով, որ միջ այդ մարդիկ չեն ունեցել որևէ հնարավորություն, ասենք հանդիպել օնակ հանձնաժողովի անդամների հետ, այդ նույն հարցադրումները անել, իրենց մտահոգությունները հնչեցնել։ Ով է մեղավոր հանրությունը, թե իշխանությունը, որը պատշաճ կերպով հասարակությանը հասանելի չի դարձնում այս բարեփոխումների իմաստը։ ՀԵԻ անդամի համոզմամբ մեղավորությունը երկուստեք է։ Ցավոք սրտի, մեր հանրության մեջ ձևավորվել է համատարած նիհիլիզմի, ասենք հնաժեղտող ականության, անհանդուր ժողականության, թեր հավատության մտնոլորտ։ Եվ շատ մարդիկ առհասարակ չեն էլ հետաքրվում հասարակության անդամներ սահմանադրական փոփոխություններով, այդ գործընթացներով, որտեղ իրենք որևէ կերպ չեն կապում երկրի զարգացումը իրենց առօրյան եւ այլ սահմանադրության հետ։ Երկրորդ է, որ ինքնին նաեւ հանձնաժողովը, ասենք, կամ կառավարությունը, ասենք, առանձնապես ջանքեր չի գործադրում այդ ամենը հանրային ասնելու ավելի պարզ մաչելի ձևով, հա, բացատրելու համար։ Իսկապես հասարակության մոտ կա որոշակի անտարբերություն գործընթացի նկատմամբ կապված անտեղյակության հետ։ Փոխանցեց նախագահային առընթեր սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովի անդամ Գագիկ Ղազինյանը։ Գիտեք, ամենավատ բանը ընդհանրապես անտարբերությունն է։ Ամենավատ բանը լինի դա եւ հասարակության մեջ ընդհանրապես եւ նմանատիպ կարեւորագույն հարցերի նկատմամբ։ Պետք է հասարակությունը դա էլ ունի իր պատճառներն, իհարկե չեմ ուզում որևէ մեկին մեղադրել, այսինքն առօրյա հոգսեր, այդ տարաբնույթ խնդիրներ եւ ընտանեկան կենցաղային աշխատանքային եւ այլը, որ հասարակությունը իր իրավագիտական մակարդակով եւ մնացած այդ կոմունակի երևույթների առկայության կամ բացակայությամբ չի կարողանում ամբողջությամբ այդ լուրջ վերաբերվել նմանատիպ երևույթներին։ Իրավիճակը շտկելու համար նա մի երկ է գտնում, պետք է պահանջարկ ձևավորվի։ Դե, այսինքն հասարակությունը պետք է ուզենա տեղեկացված լինի, որ դու նրան տեղեկացնես։ Հանրամատչելի ծրագրերով դժվար է հասնել դրան։ Այդ պատճառով հիմնական շեշտը դրվում է, իհարկե, որպեսզի հասարակությունը ունենա արտահայտի նման ցանկություն եւ անտարբեր չլինի այս կարևորագույն գործընթացի նկատմամբ։ Մեր իրականությունում հաճախ է խոսվում համաներման մասին։ Խոսակցությունը այնքան ակտիվ են ընթանում, որ մոռացվում է մյուս ոչ պակաս կարևոր եւ վիճահարույց ինստիտուտը՝ ներումը։ Ներում շնորհում է Հայաստանի Հանրապետության նախագահ, ԴՏԱՆ-ի օինական ուժի մեջ մտած դատավճրով դատապարտված ցանկացած անձի։ Ինչ խնդիրներ են փաստաբաններ տեսնում այս ոլորտում եւ ինչ տարբերություններ ունեն համաներման եւ ներման ինստիտուտները։ Մանրամասն Ռոզա Վարդանյանի ռեպորտաժում։ 2003 թվականից առ այսօր Հայաստանի Հանրապետության նախագահի ներման խնդրանքով դիմել են 3648 դատապարտյալներ։ Իրավաբաննետի գրավոր հարցմանի պատասխան հայտնում են նախագահի աշխատակազմից։ Նախագահը ներում շնորհել է նրանցից ընդամենը 333-ին։ Ներման արժանանալու համար շատ հանգամանքներ են
հաշվի առնվում, որոնցից կարևոր է այն փաստը, թե ինչ վարք է ցուցաբերել դատապարտյալը քրեակատարողական հիմնարկում։ Առաջնային է այն, որ դատապարտյալը զղջա իր կատարած հանցանքի համար։ Հաշվի են առնվում քրեակատարողական հիմնարկի, ասենց ասած, բնութագիրը անձի վերաբերյալ, արդյոք նա ուղղվել է, եւ որոշակի կարող է նաեւ սուբյեկտիվ մոտեցում ունենալ դա, որովհետև մեկ-մեկ իրականում, երբ որ պրակտիկայում հանդիպում ես, անձինք կան, որ այնքան հեշտ ու արագ են ներում նրանց նկատմամբ ներում շնորհվում, եւ անձինք կան, որոնք որ իրականում զղջացել են դատարացի համար, սակայն նրանց ներում չի շնորհվում։ Ներման դիմումները քննարկվում են նախագահի 2003 թվականի հրամանագրով հաստատված կարգի համաձայն։ Փաստաբան Արթուր Գրիգորյանը, դիտարկելով այս իրավական փաստաթուղթն, արձանագրում է. դրանում այնպիսի դրույթներ են ներառված, որոնք սահմանադրության մեջ չունեն անգամ որևէ իրավական հիմք եւ օրենքով սահմանված չեն։ Այստեղ մենք լուրջ խնդիր ենք ունենում իրավական ակտերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի դաշտում, որտեղ նշված է, որ միայն օրենքով, օրենքը որպես ազգային ժողովի կողմից ընդունվող իրավական ակտ, կարող են սահմանվել մարդու և քաղաքացու իրավունքների սահմանափակումներ։ Իսկ նախագահի հրամանագրով առանց որևէ իրավական հիմքի այստեղ լուրջ սահմանափակումներ են մտցված։ Փաստաբանն այս շարքին է դասում նաև Հայաստանի Հանրապետության նախագահին առընդեր ներման հանձնաժողովի գործունեությունը, որը ստեղծվել է նույն հրամանագրով։ Այդուհանդերձ նա վստահ է, որ հանձնաժողովը մեծ ազդեցություն ունի ներման գործընթացի վրա։ Պրակտիկայում ներման հանձնաժողովի տված եզրակացությունները գերակշռող մեծամասնությամբ որպես այդպիսին անցնում են։ Իսկ փաստաբան Լիպարի Սիմոնյանը եւ Տիգրան Հայրապետյանն անդրադառնում են համաներման եւ ներման տարբերություններին։ Եթե ներումը անհատական ակտ է, այսինքն ներումը շնորհվում է կոնկրետ անձի, ապա համաներումը դա վերաբերվում է որոշակի հոդվածների, որոշակի անձանց, ասենց ասեմ, արարք կատարած անձանց շրջանակներին։ Համաներման ակտի մեջ հիմնականում լինում է այդպես, եթե նախկինում համաներման ակտով ազատվել է պատժի կրելուց կամ մի մասից, ապա այդ անձանց նկատմամբ համաներում հիմնականում չի կիրառվում։ Ինչ վերաբերում է կոնկրետ ներման ինստիտուտին, ապա փաստաբանները վստահեցրին, պրակտիկայում այն սկսվել է ավելի հաճախ կիրառվել, ինչի մասին վկայում է նաև նախագահականի վիճակագրությունը։ Նրանց փոխանցման որոշ մարդկանց ներում շնորհվում է բավականին դյուրին եւ արագացված կարգով։ Հիշեցնենք, վերջին ներման դեպքը 2014 թվականի դեկտեմբերի 29-ին էր։ Նախագահը ներում շնորհեց արդարադատության նախարարության կալանավայրերի վարչության նախկին պետ Սամվել Հովանեսյանին։ Նա դատապարտվել էր 12 տարվա ազատազրկման։ Այն ինչ անասնացել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։